Բարի երեկո, խոսքի իրավունքն է հայկական երկրորդի եթերում, զրուցելու ենք Արտաշես Գեղամյանի հետ, ազգային միաբանություն կուսակցության նախագահի, բարև ձեզ, շնորհակալ եմ բարձել։ Պարոն Գեղամյան, Հայաստանը ճակատագրական օրեր է ապրում, սա դուք եք փաստում։ Ինձ հետաքրքիր է, հնարավոր է ձեր տպավորությամբ ողբերգությունը կանգնեցնել, կասեցնել այն ողբերգությունը, որի մեջ ենք հիմա մենք ազգովի, և երկիրը ճիշտ հունի մեջ դնել, այն դեպքում, եթե հաշվի ենք առնում, թե արտաքին ինչ ուժեր են կանգնած այս ամենի ետևում և ովքեր են հովանավորում այս ամենը։ Նախ շնորհակալություն հրավերի համար, ձեր դիտարկումը և գնահատականները միանգամայն տեղին են, այո, ճակատագրական փուլում է հայտնվել Հայաստանի Հանրապետությունը, որտեղ ինչպես ճիշտ ձևակերպեցիք, մեր դեմ է կանգնած ոչ միայն թուրքն ու ազերին, այլ մեր դեմ է կանգնած աշխարհակահաղաղակական գերհզոր ուժերի համաստեղություն, որոնց գերխնդիրն է ամեն գնով ապակայունացնել իրավիճակը Հայաստանի Հանրապետությունում, խնդիր ունենալով մեր տարածաշրջան ներխուժի Թուրքիան և Ադրբեջանը, խնդիր ունենալով Արցախի Հանրապետության անվտանգության գոտին օկուպացված թուրք ազերիների համար նպաստավոր պայմաններ ստեղծեն, որ իրենք ռազմաբազա այնտեղ հիմնեն, իսկ Թուրքիայի ռազմաբազան դա նույնն է ՆԱՏՕ-ի ռազմաբազան, այսինքն Ռուսաստանի Դաշնության հարավային սահմանում ստեղծեն ապակայունացման գոտի, որովհետև այսօր մենք ականատեսնենք աշխարհակահաղաղական տեկտոնիկ, ուրեմն շարժերի, և հավաքական արևմուտքը ջանք երանդ միջոց չի խնայում Ռուսաստանի Դաշնության արևմտյան հարավային և բնականաբար հարավային Կովկասում ընդուպ մինչև Չինաստանի սահմանը ապակայունության գոտի ստեղծի։ Ահա այս պարագայում Ռուսաստանի Դաշնության դուրս մղումը Հայաստանի Հանրապետությունից և բնականաբար ռուսերենով ասած «Սվյատը մեզ տպուստը նիբիվայտ», իսկույն կներխուժի Թուրքիան, իսկույն այստեղ կհիմնեն ուրեմն թուրքական ռազմական ռազմակայան, ՆԱՏՕ-ի ռազմակայան, և այս պարագայում բնականաբար, երբ պետությունը այն Ռուսաստանի նման հարուստ ավանդույթներ ունեցող և վերին աստիճանի համարձակ հայրենասեր ազգաբնակչություն ունեցող իրեն ճնշող մասայում, իրենք բնականաբար ուզում են հավատարիմ դաշնակից և զինակից ունենան իրեն սահմանի ողջ տրամագծով, մասնավորապես նույնը Բելարուսում, նույնը Դոնբաս, Լուգանսկ և Ուկրաինա սահմանին, նույնը Ղրիմում և ինչ խոսք Հայաստանի Հանրապետությունում։ Բնականաբար առանձնահատուկ նշանակություն է արդեն ձեռք բերում Հարավային Ասիայի սահմանները նախկին միջինասիական պետությունների, որովհետև ճիշտ վերջերս նոյեմբերի 12-ին Ստամբուլում կայացավ 8-րդ թյուրքալեզու երկրների խորհրդի գագաթնա ժողովը, հենց այդ 8-րդ գագաթնաժողովի ժամանակ նախ անունը փոխեցին, դարձրեցին թուրքական պետությունների կազմակերպություն, օրգանիզացիա Տուրեցկիխ Գասուդաս, որի անդամներն են նույն Ղազախստանը, Ղրղստանը, Ուզբեկստանը, Ադրբեջանը, Թուրքիան, դիտորդի կարգավիճակում են համապատասխանաբար հենց այս գագաթնաժողովի ժամանակ հաստատվեց, մասնավորապես Թուրքմենստանը և Հունգարիան։ Գագաթնաժողովին մասնակցում էին ուրեմն բացառապես հիշատակած երկրների առաջի դեմքերը, նախագահները, և իրենց ընդունված բանաձևի մեջ ուղղակիորեն չի գրված, որ պետք է ռազմական կառույց ստեղծեն թյուրքական ուրեմն կոնսոլիդացված զինուշ, բայց գրված է, որ քաղաքացիական պաշտպանության միավոր պետք է ստեղծեն, իսկ քաղաքացիական պաշտպանությունը, գրաժդանսկի աբարոնը ասվածը, դա այն կազմակերպությունն է, որը բնականաբար համագործակցում է այն էլ սերտորեն
թե ռազմական զանազան կառույցների հետ եւ թե ուրեմն MCS-ի համապատասխան ստորաբաժանումների հետ։ Ահա այս իրավիճակում է այսօր Հայաստանը, եւ դրան դիմակայելու եզակի հնարավորությունը դա էլ ավելի խորացնելն է ռազմաքաղաքական հարաբերությունները մեր դաշնակից Ռուսաստանի դաշնության հետ, առավել եւս որ դրա համար կան բոլոր իրավական հիմքերը։ Դիցուք, եսի նկատի ունեմ 1997 թվականին կնքված հայ-ռուսական ուրեմն բարեկամության եւ համագործակցության պայմանագիրը, որը 1998 թվականին վավերացվեց, եւ ինչու՞ չէ, առանձնահատուկ ուզում եմ նշել այդ պայմանագրի լրացումը, որը տեղի ունեցավ 2010 թվականին Դմիտրի Անատոլիևիչ Մեդվեդևի պաշտոնական այցի ժամանակ Հայաստանի Հանրապետություն եւ երրորդ նախագահ Սերժ Ազատուիչ Սարգսյանի հետ համաձայնությունը, ըստ որի արձանագրություն ստորագրվեց միջազգային հարաբերությունների ոլորտում, դա ունի արդեն իր անվանումը պրոտոկոլ նոմեր 5, ի լրումն իմ հիշատակած 98 թվականի վավերացված բարեկամության համաձայն, որի Հայաստանի Հանրապետությունում գտնվող 102-րդ ռուսական ռազմակայանը ստանձնում է պատասխանատվություն ապահովել եւ երաշխավորել անվտանգությունը ոչ միայն հայ-թուրքական սահմանի վրա, այլ նաեւ Հայաստանի Հանրապետության արտաքին բոլոր սահմանների վրա, սկսած նույն Վրաստանի հետ, բնականաբար Ադրբեջանի, Թուրքիայի, Իրանի Իսլամական Հանրապետության։ Ահա դա էլ կլինի ճիշտ քաղաքականության պարագայում այն երաշխիքը, որը զերծ կպահի Հայաստանը կործանարար զարգացումներից, որոնք հղեն թուրք-ադրբեջանական նոր ռազմական ագրեսիայով Հայաստանի դեմ։ Եթե Ադրբեջանի արնախում այդ ագրեսիվության հովանավորը Թուրքիան է, ապա ով է այդ դեպքում թևեր տվել եւ այսչափ լկտիացել Թուրքիային։ Հարգելի Շավարժ, ես ուզում եմ մի դրվակի մասին հիշեցնել թե ձեզ, թե մեր հեռուստադիտողներին, անցյալ տարի, երբ ուրեմն բրիտանական հայտնի MI6 MI6 կազմակերպության ղեկավար նշանակվեց Ռիչարդ Մուրը, նշանակումից գրեթե 20 օր հետո նա բարեկամական, ոչ պաշտոնական այցով եղավ ուրեմն Թուրքիայում։ Նա շատ սերտ հարաբերությունների մեջ է բարեկամական ընկերական Ռեջեփ Թայիփ Էրդողանի, եւ դա դրա մասին քանիցս գրվել են նաեւ բրիտանական մամուլում, որ ասած ռուսերենով, որը նագալավե շապ կգայիտ, որ դա ինչ որ սվաղեին թուրքական անադորու գործակալությունը ինֆորմացիա սպրտեց համաձայն, որի ուրեմն Ռիչարդ Մուրը, մի վեցի տնորենը, հանդիպում է ունեցել Կիլիչդարոğlu-ի հետ եւ Թուրքիայի Էրդողանի սպիկերի հետ, այսինքն ստեղ իրենք իրենց մատնեցին։ Մի վեցի տնորենը այն ֆիգուրը չի, որ երրորդական մարդու հետ հանդիպի, առավել եւս երբ ինքը ամենասերտ հարաբերություններն ունի համապատասխանաբար Էրդողանի հետ։ Դա պատահական էր ամենևին ոչ։ Բավական է մենք ձեզ հետ միասին վերիշենք, որ գոյություն ունի հայտնի նավթատարը Բաքու-Թբիլիսի-Ջեյխան։ Բաքու-Թբիլիսի-Ջեյխանի հիմնական փայատերը Ադրբեջանը չի, British Petroleum-ն է։ Եվ ինչպես ասում են ամերիկացիները Ford-ի հետ կապված, Ford-ը դա նույն ամերիկան է, British Petroleum-ն էլ խորհրդանշում է մեզ Բրիտանիան։ Եվ ամենևին պատահական չէր, որ ռազմական սանձազերծած պատերազմի ժամանակ
խոսքս Ղարաբաղյան սեպտեմբեր 20 թվականի սեպտեմբեր նոյեմբերի պատերազմի ժամանակի այստեղ գտնվեցին բարձրաստիճան պաշտոնյաներ, որոնք ասացին կատեգորիկ չի կարելի ռմբակոչել Տավուշի մարզից գրեթե 35-40 կիլոմետր հեռավորության վրա գտնվող այդ նավթատարի համապատասխան ճյուղավորումը։ Ամենևին պատահական չէր, որ 2020 թվականի հոկտեմբերի սկզբներին ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի քննարկման օրակարգային հարց դարձավ Ղարաբաղյան պատերազմի կասեցումը, համապատասխան ռեզոլյուցիա կար, անվտանգության խորհրդի 5 մշտական անդամներից մի պետություն դեմ եղավ, դա Մեծ Բրիտանիան էր։ Եվ այդ արյունը 5000 մեր երիտասարդների, 10000 վիրավորվածների եւ անդամալույս դարձածների, ուրեմն ճակատագրերը ինչ կան ազերիների, թուրքերի վրա, նույնքանով էլ համապատասխանաբար բրիտանական տվյալ պարագայում, ասենք հատուկ ծառայության վրա, որտեղ իրենք վիժեցրեցին ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի բանաձևի ընդունումը, մինչդեռ այդ բանաձևի ընդունումը հնարավորություն կտար մեր ռազմաքաղաքական դաշնակցին, Ռուսաստանին, չսպասել նոյեմբերի 9-ին, որտեղ նոյեմբերի 9-ին էլ պոստֆակտում է Փաշինյանը համաձայնություն տվել, որ խաղարարար ուժերը ռուսական մտնեն, այլ կկասեցվեր պատերազմական գործողությունները պատերազմի առաջի 10 օրում, եւ այդ մնացած 34 օրերի թափված արյունը զոհերը ամբողջությամբ կրկնում եմ, ինչ կանով ուրեմն Էրդողանի, Ալիևի խղճին են, այդ կանով համապատասխանաբար Փաշինյանի խղճին են եւ բրիտանացիների խղճին են, ինչու՞ չէ նաեւ ամերիկացիների, ինչու եմ շեշտում ամերիկացիներին, որովհետեւ Մինսկի խմբի համանախագահ երկիր լինելով հանդերձ, իրենք գոնե պետք է հարգեին իրենց երկրի պրեզիդենտների, ուրեմն մոտեցումները, ինչու եմ ասում պրեզիդենտների, Ղարաբաղյան հիմնահարցի լուսման հետ կապված համանախագահող երկրների պրեզիդենտների 5 ընդունված հայտարարություն կա, որտեղ սևը սպիտակով գրված է, սպիտակի վրա գրված է, որ բացառապես խաղաղ ճանապարհով պետք է լուծում լինի, պետք է բացառվի ուժի եւ ուժի սպառնալիքի կիրառումը։ Իրենք անգամ չհարգեցին իրենց երկրի պրեզիդենտի, ուրեմն պրեզիդենտների, որտեղ այնտեղ թե Բուշ կրսերն էր, թե Իրան փոխային օղը։ Եվ այս պարագայում մեր բարեկամ Ֆրանսիան, այո, փորձեց դատապարտող, ուրեմն ելույթներ ունենա բարձր մակարդակով կոչ անելով, ուրեմն կողմերին դադարեցնել ռազմական գործողությունները, բայց Թուրքին ու ազերիին քարոզով չես կանգնեցնի, նրանք պետք է տեսնեն համարժեք ուժ։ Եվ ասեմ մի բան էլ, թուրքալեզու հիշատակածս պետությունների կազմակերպությանը անդամակցելու է, համենայն դեպս Էրդողան այդ հարցը բարձրացնում է, ձեր կարծիքով ով, որի պետությունը, չճանաչված, այսինքն մենակ թուրքերի եւ ազերիների կողմի ճանաչված Հյուսիսային Կիպրոսի Հանրապետությունը, բալավ, ՆԱՏՕ-ի անդամ Հունաստան կա, ՆԱՏՕ-ի անդամ ուրեմն մնացած երկրներ կան, ինչպես են հանդուրժում, որ չճանաչված պետությունը Թուրքիայի լոբիստական աշխատանքի արդյունքում դառնա թուրքալեզու պետությունների կազմակերպության անդամ։ Չասեմ այն, որ նույն այդ կազմակերպությունում անդամակցում են ՀԱՊԿ-ի երկու պետություններ, երկու երկրներ, անդամ երկրներ՝ Ղազախստանը եւ Ղրղստանը, որոնք միաժամանակ նաեւ Եվրասիական տնտեսական միության անդամներ են, այսինքն ծայր աստիճան վտանգավոր զարգացումներ են։ Այս վտանգավոր զարգացումները բնականաբար բարձր պրոֆեսիոնալիզմ են պահանջում երկրի ղեկավարներից, առավել ևս պահանջում են, որ նրանք կախում չունենան
արևմտյան ուժային կենտրոններից, որոնք եւ դիրիժիրույ ձեսպեմի Թուրքի եւ Ադրբեջանի Թուրքիայի գործողությունների թիկունքում կանգնած ուրեմն չափ տվողներն են եւ գործողությունների հերթականությունը թելադրողները։ Փաշինյանը չի տիրապետում իրավիճակին, այս եզրակացությանն է եկել նրա երեկվա հարցազրույցը դիտելուց հետո։ Իսկ միգուցե պետք էլ չէ, որ տիրապետի, չէ որ նա կատարող է, ինչպես դուք էլ նշում եք, ինստրուկցիաները կստանա, ի կատար կացի եւ այդքանը։ Դուք միանգամայն ճիշտ եք, ես միտումնավոր եմ ասել, որ չի տիրապետում։ Նա կամակատար է, չբացեմ դա, որովհետև համաձայն վերջի ընդունված օրենքների, ոչ թե խուսափում եմ դատվելուց, դատարաններ գնալուց, այլ գիտեմ, դա կշեղի ինձ իմ հիմնական գործնեությունից։ Իսկ հիմնական գործնեությունս նա է, որ ես հոտվածը հոտվածից հետո եմ գրում, ըստ որում բարեբախտաբար ռուսական ռեգնում տեղեկատվական գործակալությունը որպես կանոն հրապարակում է 2-3 հայրենասիրական, ուրեմն ինտերնետ հրատարակություններ Հայաստանում վերահրատարակում են, որը հնարավորություն է տալիս նույն մեր ռուս բարեկամներին բացատրել, թե ինչպիսին է այստեղից հայացքը ընթացող զարգացումներին, եւ հավատացնում եմ ձեզ, դա իր դրական ազդեցությունն ունենում է։ Բավական է ասել, որ ընթերցողական լսարանը ռեգնումի 5.600.000 է, 5.600.000, բնականաբար Հայաստանին վերաբերող հարցերին որպես կանոն մեր հայկական սփյուռքը, որը Ռուսաստանում է, իրենք քաջատեղյակ են եւ առնվազն նվազագույնը 15 ռուսական տարբեր ինտերնետ հրատարակություններ արտատպում են հոտվածներս։ Սա իմ գովազդի խնդիրը չի, սա նա է, որ որտեղ կարա այս ծայր աստիճան բարդ իրավիճակում նպաստել մեր պրոբլեմների ճիշտ ընկալմանը, եւ որն ամենակարևորն է, բացադրել մեր դաշնակցին, որ Հայաստանի Հանրապետության նկատմամբ ոտնձգությունը, Աստված մի արա ասե, եթե մատների արանքով մոտենան, հաջորդը լինելու է Հյուսիսային Կովկասը, եւ դրանից հետո լինելու են Թյուրքալեզու Ռուսաստանի Դաշնության այնպիսի հանրապետություններ, ինչպիսիք են Թաթարստանը, Բաշկորտոստանը, Յակուտիան եւ բոլոր այն ինքնա մարզերը եւ հանրապետությունները Ռուսաստանի կազմի, որտեղ կա ստվար իսլամ դավանող ազգաբնակչություն։ Ասեմ ավելին, այս ամենը նոր չի, որ ծրագրվել է Թուրքիայի կողմից, դեռ 2 տասնամյակ առաջ Ֆեթխուլլահ Գյուլենը ինքը կարողացել էր, որ թշնամական հարաբերություններ ունի Էրդողանի հետ, բայց ինքը երբեք չի հրաժարվել փանտուրանիզմի գաղափարախոսությունից, ամբողջ հարավային, ուրեմն Ասիայում, այսինքն նախկին միջին ասիական հանրապետություններում եւ Ռուսաստանի թուրքալեզու ուրեմն հանրապետությունում հիմնել էին մեդրեսեներ, դպրոցներ, բոլոր մսկիտներին կից գործում էին մեդրեսեներ, ուր ներարկում էին ճիշտ այն գաղափարները, որոնք կազմում են առանցքը փանտուրանիզմի եւ պանիսլամիզմի։ Դրան նաև մեծագույնս նպաստել էր Թուրքիայի երբեմնի ուրեմն արտգործնախարար եւ հետագայում էլ վարչապետ Ահմեդ Դավութոգլուն, որը տեսաբաններից մեկն է պանտուրանիզմի։ Ստրատեգիչեսկա գլուբինա դեր 2001 թվականին Դավութոգլուն գիրք է հրատարակել, ինտերնետով կարող եք հիմնական դրույթներին ծանոթանալ, որը երբ կարդում ես, ասում ես, Էրդողան իզուրել դու Դավութոգլուի հետ հիմա սրված հարաբերություններ ունես, իր մատնանշած ուղիներով դու հիմա շարժվում ես, իսկ վերջնանպատակը նա է Հայաստանը ապակայունացնել, մեր տարածաշրջանի մասին եմ ասում, ստեղծել
ռուսատիացության մտնոլորտ երկրորդ քայլը կլինի այնպիսի իրավիճակ, որ 102-րդ ռուսական 102-րդ ռազմակայանը դուրս մղվի հանրապետությունից, 102-րդ ռազմակայանի հետ միասին դրա մարտական հզորագույն մաս կազմող նաև Էրեբունի Ռուսաստանի ռազմաութային ուժերի ուրեմն բազան օտանավակայանը ըստ որում օգտվելով առիթից, ես ուզում եմ ձեր եթերից իմ խորին շնորհակալություն հայտնեմ օտանավակայանի հրամանատարին գնդապետ Պետրով Ալեքսանդր Գյորգիևիչին, Ռուսաստանի Հանրապետության արտակարգ եւ լիազոր դեսպանին, ովքեր կարողացան նախաձեռնել 3-ի առաջ օրը ռուսական պիլատաժնե գրուպը Վիցիզի իրեն ցուցադրական ուրեմն թռիչքները, երբ նայում էր այդ թռիչքները, մտածում էր թուրքերը հաստատ նայում են, թուրքերը այդ հաստատ նայելուց հետո 100 անգամ կմտածեն Նախճեվանում տեղակայված թուրքական երրորդ ցամաքային բանակը, որը մինչև ատամները զինված է, երասքի սահմանը անցնի թե չանցնի, մի հրաշալի բան է, իսկ ինչ ձեզ թվում է դա պատահական է, ռուսական պիլատաժնե գրուպը Վիցիզի դա Ռուսաստանի ռազմաօթային ուժերի այցեքարտն է աշխարհով մեկ։ Եվ ինչ եք կարծում, որտեղից էին իրենք եկել Երևան։ Իրենք Երևան էին եկել Միացյալ Արաբական Էմիրություններից, որտեղ համաշխարհային ավիասալոն էր, եւ անգամ այնտեղ 120 պետությունների ներկայացուցիչներ էին մասնակցում, եւ բնականաբար այն երկրների, որոնք նաեւ արտադրում են ռազմաօթային տեխնիկա կամ ռազմաօթային տեխնիկային սպասարկող էլեկտրոնիկա, այնտեղի ցուցադրական ուրեմն թռիչքներից հետո Երևան էին եկել, այսինքն Ռուսաստանը այն ռուսատիացներին, որոնք միաժամանակ հայատիացներ են, հասկացեց հանկարծ դուք եւ ձեր թուրք-ազերիական, ել չեմ ասում պոտոմակի ափերից եւ մարախլապատ արբիոնի ձեր հոգևոր պապաները եւ ֆինանսավորները, ֆինանսավորողները հանկարծ չմտածեն, որ կարող է Հայաստանում դուք ինչ-որ բանի արդյունքի հասնեք, տեսեք, սարսափեք։ Շատ լավ։ Ռուսաստանի եւ Բելարուսի միութենական պետությունը Հայաստանի անդամակցության այլընտրանքը պատերազմն է։ Այս վերնագրով նաեւ գիրք եք հրատարակել։ Դուք կարծում եք դրա ժամանակն է կամ հասունացել է մեզանում արդյոք դա։ Դուք միանգամայն ճիշտ եք, ըստ որում ես այդ գրքի մի օրինակը բերել եմ, մեր հաղորդման ավարտին անպայման կընթերցեմ ընծայագիրը, հիմա պատասխանեմ ձեր հարցին։ Երբ երեք չուզելով ինձ ստիպեցի լսել Փաշինյանի հարցազրույցը 2 ժամ 10 րոպե տևածող, հերթական անգամ համոզվեցի մի բան, որ գիտակցաբար մերթ ընդմերթ ինքը իրան գժի տեղ դնելով կամ ունկնդիրներին ավելի շուտ գժի տեղ անտեղյակի տեղ դնելով շեղում է ուշադրությունը լրիվ ուրիշ ուղղությամբ։ Հասարակ մի բան վերեմ, հաղորդման 53-րդ րոպեին ֆիքսելել եմ, որ հանկարծ սխալ թույլ տված չլինեմ, երբ իրեն հերթական հարցով դիմում է հաղորդումը վարողը, ինտերյուերը, ասում է, իսկ այնուամենայնիվ Հայաստանի Հանրապետությունը նոյեմբերի 16-ի դեպքերից հետո գրավոր դիմել է իր ռազմաքաղաքական դաշնակից Ռուսաստանին, գրավոր դիմել է ՀԱՊԿ-ին, ինքը ինչ բնականաբար չպատասխանեց, որովհետև չեն դիմե, քցեց, ինչպես ասում են, Վիկտորիա Նուլանդի Պեչենի բաղերը, իսկ որն են այդ Պեչենի բաղերը, ասեց այն ինչ տեղի ունեցավ նոյեմբերի 16-ին, դա շարունակությունն էր մայիսի 12-ին տեղի ունեցածի, երբ 3.5 կիլոմետր սկզբնական շրջանում Սևլճի ուրեմն հատվածում ներխուժել էին ադրբեջանական զինուժը ինքնիշխան Հայաստանի Հանրապետության տարածք, բնականաբար չպատասխանելով հարցին։ Դրանից հետո, որը
վրդովվեցուցիչ էր, նախավերջի հարցին պատասխանելիս նա սկսեց ասես, թե ոնց ասեմ, կաշառակել որբանոցի տնօրենի կողմից նեղացված որբ, սկսեց մեղանչել ում առջև ինչ էի կարծում Էրդողանի եւ Ալիևի առջև, ասելով, արդյոք դուք մտադիր եք ցեղասպանությունը շարունակել Հայաստանի նկատմամբ, արդյոք դուք մտադիր եք ձեռնարկել այնպիսի գործողություններ, որի արդյունքում կդադարի իր պատմությունը Հայաստանի Հանրապետությունը, իսկ ինչ է սա նշանակում, սա նշանակում է հետեւյալը, նա ասես, թե իրենց իսկ պատվերը կատարելով հնչեցնում է Հայաստանով մեկ, հնչեցնում է Սփյուռքով մեկ, որ Հայաստանի Հանրապետությունը այսօր անպաշտպան է, որ Հայաստանի Հանրապետությունը այն, որ հապկի անդամ պետություն է, այն, որ Ռուսաստանի հետ ունի 5 կնքած պայմանագրեր, ռազմատեխնիկական համագործակցությունը էլ ավելի սերտացնելու, այն, որ շնորհիվ Սերժ Սարգսյանի 2010 թվականին Դմիտրի Մեդվեդևի հետ եկան համաձայնության և ստորագրեցին պաշտպանության նախարարներ Ռուսաստանում, այն ժամանակ Սերձուկովն էր, հինգերորդ, այսպես կոչված 5-րդ պրոտոկոլը, որը կրկնեմ, ուրեմն համաձայն, որի 102-րդ ռուսական ռազմակայանը արդեն պատասխանատվություն է ստանձնում ապահովել Հայաստանի Հանրապետության անվտանգությունը ոչ միայն հայ-թուրքական պետական սահմանին, այլ նաև հայ-ադրբեջանական, հայ-իրանական, հայ-վրացական, այսինքն ամբողջ տրամագծով, ամբողջ տրամագծով, եւ այդ պարագայում, երբ նա ասում է, արդյոք մեզ կոչնչացնեք, կշարունակեք ցեղասպանությունը, թե չէ, նա դրանով վիրավորում է թե Ռուսաստանի Դաշնությանը, և թե հապկին, հապկին ասելով, ես Ղազախստանն ու Ղրղստանի նկատի չունեմ, ես առնվազն ի նկատի ունեմ գոնե Բելարուսը և Ռուսաստանի Դաշնությունը, հատկապես որտև ճիշտ անցած տարվա, մեկ տարվա ընթացքում Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն իր մաշկի վրա զգաց ինչ է նշանակվում համակարգված հիբրիդային պատերազմ, որը ուղղված է Բելարուսի դեմ, ոչ այնքան Բելարուսի դեմ, ինչքան վերջնանպատակը Ռուսաստանի Դաշնությունն էր, եւ ամենևին պատահական չէր, լինելով նաեւ ջերմ հարաբերությունների մեջ Իլխամ Ալիևի հետ, երբ տեղի է ունենում ուրեմն Բելարուս Հայաստան ուրեմն հերախոսա կապը Լուկաշենկոյի եւ Փաշինյանի միջեւ, բավականին բարդ իրավիճակ է, այս բարդ իրավիճակում մենք պետք է հասկանանք, բացի այն հանգամանքից, որ բացահայտ թշնամի ունենք իդեմս Թուրքիայի եւ Ադրբեջանի, մենք ունենք նաեւ երկրում վարչապետ, որը կամա թե ակամա ուրեմն կատարում է վերջիններից թելադրանքը, և խնդիր ամենևին նա չի, վերջիններս ասելով ես Թուրքիան ու Ադրբեջան ունեմ, իրենց հուշող, իմ ասած ուժային կենտրոնների հատուկ ծառայությունների ուրեմն հանձնահարականը, հատուկ ծառայությունների հանձնահարականը և համապատասխան այդ երկրների, որոնք Նավալնու հետ կապված պատմության ժամանակ ամբողջ արևմտյան մամուլը հեղեղված էր ինչ-որ զայրութի նյութերով, բանով, մի հատ լուրջ քննադատական խոս դուք լսեցիք, երբ Ղարաբաղյան երկրորդ պատերազմի ժամանակ սպիտակ ֆոսֆորային ռումբեր ուրեմն կիրառեցին թուրք ազերինները, չկար այդպիսի բան, մինչդեռ սպիտակ ֆոսֆորային ռումբի պատճառած այրվածքները ցանկացած մասնագետի, ռադիոբիոլոգների համար եւ բժիշկների համար ակնհայտ է, դա տարբերվում է կրակի այրված, կրակից ստացած այրվածքներից, այսինքն մենք ունենք մի կողմից երկդիմիություն, որի ապացույցները ամեն քայլափոխին տեսնում ենք, մենք ունենք մի իրավիճակ, երբ Հայաստանի Հանրապետության բարեկամ երկիր Ֆրանսիան համապատասխան ուրեմն քայլեր է անում, գոնե ուրեմն զգուշացումների տեսքով, գոնե համապատասխան օրենսդրական նախաձեռնությունների տեսքով, դրան պատասխանում են ադրբեջանական Միլի Մեջլիսում
ուր արդեն ռեզոլյուցիայի օրինագիծ են ներկայացրել հաստատմանը, որով հարց են բարձրացնում, որ Ֆրանսիայի Հանրապետությունը հետ կանչել Մինսկի խմբի համանախագահների կազմից։ Այս իրավիճակն է։ Ավելին էլ ասեմ, գիտակցելով այն վտանգները, որոնք կարող են սպառնալ թուրք ազերիների այս արունախում քաղաքականությանը, սեպտեմբերի 28-ին ֆրանսիական հայտնի հեռուստաալիք ունեն, Ֆրանս 24 հեռուստաալիքին, ուրեմն Իլխամ Ալիևը շատ ծավալուն հարցազրույց է տվել, որտեղ անդրադարձել է նաև Ֆրանսիային շողոքորթելով, միաժամանակ էլ ասելով, դե մենք հասկանում ենք մի բան, որ ամեն երկիր ինքնուրույն է ընտրում, թե ով է իր բարեկամը և ով է իր թշնամին։ Հիմա մեկ այլ ռակուրսից նույն հարցը, իսկ որքանով է Ռուսաստանը շահագրգռված նրանով, որ մենք լինենք միևնույն պետության կազմում Ռուսաստանի և Բելարուսի հետ, արդյոք մեր կողմից նախաձեռնողականության բացակայության պայմաններում ռուսները կգնան Հայաստանը չկորցնելու համար քայլեր ձեռնարկելու ճանապարով։ Ես պատահական չէր, որ ասացի, աշխարհաքաղաքական տեկտոնիկ շարժեր են տեղի ունենում մեր պարագայում։ Դրա ապացույցներից մեկը թերևս այն է, որ ճիշտ մի շաբաթ առաջ, նոյեմբերի 14-ին և 15-ին, ադրբեջանական ինտերնետ հրատարակություններում, ըստ որոնք շատ մեծ ընթերցողական լսարան ունեն, տպագրվեց մի լուսանկար, որի վրա պատկերված էին երեք սուբյեկտներ. Դևլեթ Բաղչելին, որը ազգայինական կուսակցության լիդերն է, իսկ Թուրքիայի ազգայինական կուսակցությունը նացիոնալիստիկ պարտիա Թուրքիի, դա Գորժ Գայլերի, Բոսկուրտի, ուրեմն քաղաքական թևն է, Էրդողանն էր և մյուս սուբյեկտը կտավ էր, և այդ կտավում պատկերված էր մեծ Թուրանի իրենց տեսլականը, այսինքն տվյալ պարագայում Բաղչելիի և Գորժ Գայլերի տեսլականը, և դա տալիս են նվեր ուրեմն Էրդողանին, ոչ միայն տալիս են նվեր Էրդողանին, այլ նաև թուրքական պաշտոնական լրատվամիջոցները դա զետեղում են։ Եվ այնտեղ ինչ է կարծում, կարմիր գծով սամանագծերն են ցյուրքալեզու, ուրեմն այն ադմինիստրատիվ, ուրեմն լինի դա հանրապետություն, լինի դա մարս, Ռուսաստանի Դաշնության, որոնք մտնում են դրա մեջ։ Սկսած հյուսիսային Կովկասի համապատասխան պետություններով, Դագեստան, Ինգուշեցիա, ուրեմն Չեչնիա, միանգամայն ճիշտ եք, Թաթարստան, Մարդվա, Թուրքմենիստան, Բաշկորտոստան, մինչև Յակուտիա, դրա հետ մեկտեղ, այնտեղ ուրեմն նաև ներառված են հարավային Ասիայի հանրապետությունները, միջին ասիական, չթվարկի, այսինքն բնականաբար Ադրբեջան, Թուրքիա և միջին ասիական, ուրեմն սկսած Թուրքմենստան, ուրեմն Ղազախստան, Ուզբեկստան, ընդհուպ մինչև ուրեմն Չինաստանի Սինձյան ույղուրական շրջանը, որտեղ բնակվում են էթնիկ ույղուրներ, էթնիկ ուզբեկներ, ուրեմն Ղազախներ, և որոնք դավանում են իսլամը, և դա ամենևին պատահական չէր, և դրան Ռուսաստանը կիսածաղրալի պատասխան տվեց, որ ես գտնում եմ համարժեք էր, այդ պատասխանը հնչեցրեց Ռուսաստանի Դաշնության նախագահի աշխատակազմի ղեկավարի տեղակալ ինքը խոսնակ, նաև Դմիտրի Պեսկովը ասեց, ես ուզում եմ մի ուղում անել, որ ուրեմն թյուրքական աշխարհի կենտրոնը Ստամբուլը չի, այլ Ալթայն է, և Ալթայից է, որ ուրեմն քոչվոր ցեղերը հետագայում տարածվել են աշխարհի ամենատարբեր անկյուններում, այսինքն իրանք այդ մեսիջը ընդունեցին,
այդ լուսանկարում զետեղված ուրեմն հետին գաղափարների, ընդունելով հանդես միաժամանակ անլրջացրեցին, որ եթե դու այդ ճանապարհն ես ընտրել, ես ինքս թուրքալեզու ուրեմն պետությունների կենտրոն կդառնամ, եւ ամենևին պատահական չէր, ճիշտ 2 օր առաջ Ուզբեկստանի նոր ընտիր վերընտրված ավելի շուտ նախագահ Միրզիոևը առաջի իր պաշտոնական այցը արեց ոչ այլ երկիր, քան Ռուսաստան։ Ճիշտ է, մինչ այդ նա եղել էր Ստամբուլում, բայց ոչ պաշտոնական այցով, այլ մասնակցելու թյուրքալեզու պետությունների կազմակերպության 8-րդ ուրեմն գագաթնա ժողովին։ Հիմա մեր իրականությունում այսօր ցավոք այդ չարիկ դարձած տարաբաժանումը շարունակվում է։ Բոլորս հիշում ենք, երբ սկսվեց, ուն կողմից սկսվեց այդ սև ու սպիտակի բաժանումը, հետո տարբեր հարթություններում տարբեր ինտերպրետացիաներով մարդիկ այսօր միմյանց հետ շփվելուց առաջ անպայմանորեն ճշտում են, հո Նիկոլական, չես, ո՞րն է ելքը այս իրավիճակից, ի վերջո բոլորս հայ ենք, Նիկոլական թե չնիկոլական, կա արդյոք այլևս ռեսուրս, գաղափարական հենք մնացել է այս տարաբաժանումները վերացնելու, երկիր այս թմբիրից, այս իրավիճակից դուրս բերելու համար։ Ձեր դիտարկում միանգամայն տեղին է, բնականաբար ժողովրդական իմաստունությունն է հուշում, որ այսօր, այո, եթե Նիկոլական ես, կնշնակի գիտակցաբար կամ անգիտակցաբար դու սատարում ես մի ուժի, որը Հայաստանը տանում է կործանման։ Եվ դա պետք է լինի լակմուսի այն թուղթը, որով պետք է ընդդիմությունը միավորվի։ Ձեր խոնարհ-ծառան տարիների ընթացքում, լինելով ինքս էլ նախագահի թեկնածու 2003 թվականին 17.6% հավաքածը, ես քննադատել եմ Ռոբերտ Քոչարյանի քաղաքականությունը, Սերժ Սարգսյանի քաղաքականությունը, բայց հիմա եկել է այն պահը, որ եթե դու շարունակում ես այնինչ սովորական պայմաններում, շատ բնական է եւ անգամ իսկ պահանջված է, որտեղ ցանկացած քննադատություն բնականաբար ռացիոնալ տարր է իր մեջ պարունակում եւ հուշում է դիմացին, ապա հիմա ես գտնում եմ, որ բոլոր նմանատիպ հարցերը իմ օրինակը բերեցի, որտեղ նմանատիպ ուրեմն խնդիրներ կան նաև ընդդիմադիր ուրիշ ուժերի միջև առկա փոխհարաբերությունների, հիմա պետք է համախմբվել եւ գիտակցել մի պարզ ճշմարտություն. Ռոբերտ Սեդրակի Քոչարյանը, Սերժ Ազատի Սարգսյանը, դրանք այն մարդիկ էին, ովքեր Սեյրան Օհանյանը, ովքեր Արցախի հանրապետության ազատագրման մեջ անուրանալի դերակատարություն ունեին եւ ունեն, դրանք այն մարդիկ են, այն ղեկավարներն են, ովքեր իրավամբ արժանի են այն բարձր կոչմանը, որը կրում են, Արցախի հերոսներ են, ովքեր կարողացան անվտանգության գոտի ստեղծել Արցախի հանրապետության արտաքին սահմանների ամբողջ տրամագծով, ովքեր վերջնաշվով այնքան հզոր են, որ արդեն 4 տարի է շուրջ Սերժ Սարգսյանը գործի չի, 3.5 տարի, մի քիչ ավել, եւ 13 տարի էլ Ռոբերտ Քոչարյանը, բայց այսօր Ալիևը այնքան վառված է երկուսից, որտեղ իրանք հասկացրել են դու ոչնչություն ես, Իլխամ Ալիև, այնքան վառված է երկուսից, որ ես պատերազմից հետո 44 օրյա երկրորդ Ղարաբաղյան պատերազմից հետո նա ասում է, ես Փաշինյանին չեմ հաղթել։ Հա, ազնիվա, իրա յուրայինին ոնց պետք է հաղթել։ Ես հաղթել եմ Ռոբերտ Քոչարյանին եւ Սերժ Սարգսյանին։ Միայն այդ ինքնախոստովանությունը Ալիևի արդեն մեզ պետք է հուշի, որ երբ ծայրաստիճան վտանգավոր զարգացումների շեմին ենք մենք, ապա բնականաբար պետք է պահանջված լինեն Հայաստանի Հանրապետության պետական շահերը պաշտպանելու համար այն մարդիկ, ումից սարսափում է մինչև օրս Իլխամ Ալիևը։ Իսկ դա բնականաբար ռազմաքաղաքական այն վերնախավն է, ով կարողացել է թե 92-94 թվականին եւ թե 2016 թվականի ապրիլյան ուրեմն քարորիա պատերազմի ժամանակ հաղթել ազերիներին,
Եվ օգտվելով առիթից մի բան խնդրում եմ մեր հեռուստադիտողներին էլ մտովին համհիշեն, համ էլ մտածեն 2016 թվականի ապրիլի 4-ին Հայաստանի Հանրապետության երրորդ նախագահ հարցազրույց տվեց 10-ի թղթակից, այն ժամանակ 10-ի թղթակից էր, մեզ բոլորիս ծանոթ շնորհաշատ Տիգրան Լիլոյանին։ Եվ կարճ հարցազրույցի մեխը նա էր, որ եթե ադրբեջանցիները շարունակեն ռազմական գործողությունները, Հայաստանի Հանրապետությունը անհապաղ կճանաչի Արցախի Հանրապետության անկախությունը։ Եվ ինչ եք կարծում, 4-ին է այդ հարցադրումը հնչել Սերժ Սարգսյանի կողմից, 10-ի թղթակցին, ամսի 5-ին ազերիները խնդրեցին, որ ռուսական ռազմուժերի գլխավոր շտաբի պետ, բանակի գեներալ, գեներալ արմի, Վալերի, Գերասիմովը հրավիրի իր գործընկերներին ադրբեջանցի և Հայաստանից և կնքեն զինադադար։ Ահասայ, այն ժամանակ նույնն էին ուզում անեին, ինչին հասնել չկարողացան այն պարզ պատճառով, որտև Արցախյան պատերազմի բողով անցած ղեկավարուներ երկիրը, որովհետև պաշտպանության նախարարությունում ղեկավար ուրեմն դիրքերի էին և կորպուսների հրամանատար էին մարդիկ, ովքեր անցել էին Արցախյան պատերազմի բովով, և իրենք իրենց ընկերների, իրենց հարազատների կորուստը, իրենց թափված արյունը չէին վաճառի, չէին վերելակներու մասի, որ շատ քաղաքակիր տանձնավորություն է Իլխամ Ալիևը, դրա մասին Ալիևն էլ գիտի, և ոչ միայն գիտի, կրկնում եմ, այնքան մռմռում եմ մինչև օրս, որ ասում եմ, ես հաղթել եմ ոչ թե ուրեմն Փաշինյանին, ես հաղթել եմ Սարգսյանին և Քոչարյանին, և այս պարագայում մենք պետք է նախ քաղաքական դասին մեր հուշենք, համոզված եմ, ով լուրջ է մոտենում հարցերին ծանոթ կլինի, Իլխամ Ալիևի ունեցած ելույթին նոյեմբերի 12-ին Ստամբուլյան 8-րդ գագաթնաժողովի ժամանակ։ Նա այնտեղ ուղղակիորեն հայտարարում է Լեռնային Ղարաբաղի հարց գոյություն չունի։ Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը այսօր ճիշտ այնպիսի էթնիկական փոքրամասնությունն է, ինչպիսիք շուրջ 10 կան Ադրբեջանի Հանրապետությունում։ Այսօր ավելին Էրդողանն է արդեն բացահայտ կերպով ասում, որ հաղթանակը Ադրբեջանի հայրենական պատերազմը այնքան լքտի են, որ սանձազերծած ուրեմն սիրիական ահաբեկիչների հետ միասին պատերազմած գործողությունները համեմատում են հայրենական պատերազմի հետ։ Եվ ասում է, այս հաղթանակը Ադրբեջանի մեծագույն նվաճում էր թուրքալեզու պետությունների տվյալ դեպքում կազմակերպության համախմբման և հզորացմանը։ Այսինքն մենք այսօրվա դրությամբ ականատեսնենք բացառիկ այն զարգացումների, երբ Թուրքիայի ուրեմն Սուլտանը Էրդողանը բաց ասում է, որ Լեռնային Ղարաբաղի պատերազմում հաղթանակը ուժեղացրեց, ճիշտ այդ նույն ելույթում ուժեղացրեց ուրեմն թուրքալեզու պետություններին, որ չստացվի ուրեմն չհիմնավորված մեկնաբանություններ եմ անում, ես հուշում եմ, որ Կալիբր.az գծիկ post իրենք մեր հեռուստադիտողը թող անպայման ծանոթանա այդ տպագրությանը, ես վերնագիրն էլ ասեմ, ահա, եսա, վերնագիրը, պրեզիդենտ Ադրբեջանը վիստուպիլ նա սամմիտի Թյուրքսկվա Սավետը, պոլնի տեքստ, մանրամասներ, որ ես տեքստից բերեմ, հավատացնում եմ ձեզ, ուշադիր ուն կնդրողը մեզ գիշերը չի քնի, նա գիշերը չի կարողանա քնի, որտև բացահայտորեն ասում են, որ թուրքական աշխարը ոտքի է կանգնել իդեմ առաջամարտիկ ունենալով Թուրքիային և Ադրբեջանին Հայաստանի դեմ, և բնականաբար
չէին կարող այս պարագայում իրանք չհիշատակեին իրենց իսկ կողմից հրապարակ նետված Զանգեզուրի միջանց ուրեմն այդ գաղափարը, եւ իրենք բաց էի բաց ասում են, որ Փաշինյանը ողջամտություն կունենա, որ այդ միջանցքը չարգել, որ նա չարգելակի միջանցքի բացման, այսինքն իրանց մտածածը էքստերիտորիալ ուրեմն միջանցքի բացումն է, որը կկապի Նախճեվանը ուրեմն արևելյան Ադրբեջանի հետ, եւ այնտեղից արդեն կապ կլինի թե Կասպիս ծովով, թե ցամաքային բանով ուրեմն կենտրոնական Ասիայի, այսինքն առաջվա միջին ասիական պետությունների հետ, մինչև Չինաստան։ Այսպիսի բարդ իրավիճակ է, այս բարդ իրավիճակում բնականաբար նվազագույնը մենք կարող ենք ասել, որ իդեմս Փաշինյանի, եթե ոչ դավաճան, ապա ունենք բացարձակապես իրավիճակին չտիրապետող, բացարձակապես ոչ ադեկվատ վիճակում գտնվող մեկին, որը փորձանքից բացի ոչ մի բան չի խոստանում հայ ժողովրդին։ Իսկ ինչու եմ ասում ոչ ադեկվատ, ընդամենը մի մեջ բերում անեմ այդ անձնավորությունից երեկվա ասուլիսից։ Նա ասում է, հանկարծ հեռուստադիտողը չմտածի, որ ես ուրեմն ցնցված եմ ուրեմն պատերազմի արդյունքներից, զոհերից, բանից, ես ցնցված եմ նրանից, երբ ես տեսա Հայաստանի Հանրապետության պետական դրոշը տապալված գետնին։ Դրոշը գետնին տապալված չի եղել, խոսքը մաքսատան պահեստային մասի, ինչ-որ սենյակի մասին։ Միանգամայն ճիշտ է, երբ դրոշի եզրերը հատակին էին քսվում, ինչը ինչ խոս դատապարտել է, ուրեմն 5000 հոգու թափված արյունը Ջայել Ջիվան տղերքի, 10,000 հաշվանդամ դարձած մարդկանց կենսագրությունն ու ճակատագիրը, 40,000-ից ավելի մեր արցախցի եղբայրների և քույրերի, որոնք տնից տեղից, այգիներից, բոստաններից զրկվեցին, դա իրան չի ցնցել, իրան ցնցել է, որ դրոշը ուրեմն պահեստային մասում պատշաճ վիճակում չի եղել, սա հոգեկան հիվանդի ուրեմն արտահայտություն է, սա ինքնա բացահայտում է իր հոգեկան իրավիճակի։ Վաղը մյուս օրը կարող է իրանց լվացքը ավելի թանկ լինի, քան այն խոշտանգումները, որին ենթարկում են այդ ամենը չանդուրժող մեր քույրերը, եղբայրները, որդիները, որոնք դուրս են գալի բողոքի արձանների։ Ժամացույցն ու օծանելիքը մոռացել եք։ Ո՞նց կարող եմ մոռանալ, դա ամենա իր համար ցնցող կորուստներ, որ չգիտեմ ումից, որ Բոշայից ստացած նվերը, արտասահմանյան ժամացույցը եւ տիկնոջ ուրեմն ֆրանսիական դուխին անհետացել էր, դուք պատկերացնու եք ինչ դաժան կորուստ է, եւ դրա մասին նա հայտարարում է, երբ պատերազմի դառը պարտության կապիտուլացիայից միանգամայն ճիշտ եք։ Շնորհակալ եմ ձեզ հետարքիր արձազրույցի համար։ Հայկական երկրորդի եթերում խոսքի իրավունքն էր, դրանից օգտվեց Արտաշես Գեղամյանը, մենք հանդիպենք։ Օրվահարցը տարբեր տեսանկյուններից առանց անկյունների սեղանին։ Սա խոսքի իրավունքն է, ես Շավարժ Գևորգյանն եմ, եթե ուզում եք բաժանորդագրվել YouTube-յան մեր ալիքին, հղումը էկրանին է։